հիմա այդտեղ արդեն սկսվել է կապիտալի նոր երևի գոյուղատարերի անցկացման աշխատանքներ։ Էս արդեն փորում են։ Էսի հինն է երևի։ Ահա հենա տես տեղադրում են արդեն։ Ահա հեսա։ Բայց ո՞նց է գալու բան անիստեղ։ Հատվելու աստե։ Սրան զուգար նոր նոր գիզ։ Հեսա տես հենա դիտահորի բանը դրած արդեն։ Այդա։ Եսի ամբողջն Ալբանիան փողոց Սևան քաղաքի մեծ մասը։ Սևան քաղաքը լրիվ տեղակա։ Կմա։ Էս խնդրից կփրկվի էլի։ Էսի փոխվում է։ Հմ։ Հիսա։ Քիչն ներքև։ Սենսա։ Իսկ աշխատանքները ո՞վ է անում։ Վիոլա ջուրը։ Վիոլա ջուրը համայն կապիտալն է տարածքում։ Որտեւ ասում են Կիրակի օրը բանն է եկել։ Սանոսյանը, մարզպետը, Սևանի քաղաքապետը եկել են, նայել են։ Փրկվել է ժողովուրդը։ Թե չէ դա ինչ ամբողջ Սևանը հակա սանիտարական վիճակ է տիրում։ Սենց գալու է, չէ՞։ Սենց ուղի գալու։ Սենց գնում, հա։ Համիսը գնում է, մեջը գնում է, չէ՞։ Սրա մեջից Երևանը էլ մեջ ուրիշ։ Ստե խցանվել էր, որովհետև ինչ ասես մեջից հանել են այն օրը։ Ինչ ասես։ Եթե բնակիչն են գցում, հո երկնքից չի թափվում։ Ես հիմա գնում ա, չէ՞։ Չէ՞։ Հա, ասեմ։ Հա, հոսքը կա հիմա։ Հոսքը կա։ Այսի այն ժամանակ։ Բայց նա էս այս ինչ ասես չեն անում մեջից, նայ։ Հողան, էս քարերը։ Էս այդ ընդդեմ մեծ։ Էս քարերը ինչ խեն թափում։ Բնակիչներն են, քաղաքացին։ Այն անպատասխանատու փնթի քաղաքացին։ Կգցեն, հետո կբողոքին կասեն խցանվել է։ Արինդերի։ Էսել երկրորդ դիտահորն է, որ մաքրել են։ Ու մեջից, այս քարը մեջից է՞ էլի։ Քարերը խեն լցում մեջ, չեմ հասկանում։ Սա արդեն համեմատաբար մաքուր է նրանից։ Այնտեղ բարձրացած է ջուրը։ Նա հոսքստեղից արդեն հարմար կա։ Հիմա սենց է սա փորում են, որ թազա տեղադրեն էլի։ Սենսա չէ գնալու, այս որ նկարում է։ Սենս։ Սիոր տեխնիկա մոտենա մաքրեն, փչեն են։ Սարքերով։ Սա խցանված է, ինչ զիբիլ ասես, հեսա մեջից կելնի։ Բալի ժողովուրդ ջան։ Ինչ ասես հանում եք, չէ՞ մեջից։ Շաշ մարդը, այդ հոտին։ Նա հակակած տվեք էլի մեն։ Հակակը վաղեր է ուղատ։ Հա։ Բացը չին ատկությունը։ Կարերա չէ սաղ։ Կարերա։
Այդ բնակիչներին ասես, որ բողոքում եք, նա գոնե էս է եկեք, նայեք։ Ընդհանուր քանի բան եք մաքրել արդեն, 4-5 հատ մաքրել եք, չէ՞։ Կոմենել են, ես մինչև ընդեղ հասնում։ Հա։ Դե 4-5 հատ ես տեսա։ Որ կապիտալի փոխվի կփրկվի Սևանը գոնե մի 100 տարի այս խնդրից էլի այսինքն 10-ից ավելի խցանված դիտահորեր մաքրվել արդեն էլի բայց ինչ ասես հանեցին մեջից Դոշակ Բալիս, բալիս, ժողովուրդ ջան, բալիս Ինչ ասես հանել են Ձեր տեխնիկան եք բերե՞ Բա ուր ա Հայսա մի հատ բան անենք Պրծի բեր բա Փոսանք պայմանավորվեն Դու ի՞նչ պայմանավոր, փողը պետք է տամ որ անեք Դու մերան քարեր հանելով, ինչ ասես չեն հանել։ Այստեղի քարերը հանել են, ամենաշատ քարը այն գալը է։ Բայց նա այսօրից հետո էլ էլի նեշի որ։ Այնտեղ ավելի ցածր է։ Որտե՞ղ։ Այն շարունակությունը հիմա որ հենց մի քարով ավազան անում։ Հա՞ն։ Սրա դեմից կար։ Ես հիմա էլի ուրած եմ։ Հեսա կշարունակենք կնայենք, էլի մի հատ արեն դիտալ։ Հա, ավազ չկա։ Բալիս, բալիս, ժողովուրդ ջան։ Վերջին լավ տեխնիկան են բերում էլի։ Չեն լավ տեխնիկան, այն տեխնիկան լավն է դերը։ Էնի շատ ուժեղ տեխնիկա է, առնջում էլ արեցիք։ Էլ որտե՞ղ, քանտեղ արել եք։ Եղվարդը, հա, Եղվարդը։ Բան են գնալու։ Ալավերդեն կեթանու։ Լևոն, այի շարժը կա, էսի մեր աշխատանքի բանն է, էսի լրիվ լրված կանգնած է, էլի էս լավ։ Հա, բայց դե էս դիտահորից ինչ ասես հանել եք։ Էլ քար, էլ ներքնակ։ Հառը դեն էլ մեծ չափերի քարերի ինչ-որ։ Հիմա մի քիչ շարժ կա։ Հիմա այն հաջորդ դիտավորը ավելի ուժեղ է շարժվում։ Բան կազմակերպություններ չէ, ձերը որն էր։ Կանալ։ Ինչ կանալ կլինի։